Սաղմոս 11:3-ում ասում է. Թե որ հիմունքը քանդվեն արդարի ինչ անի։ Տեր իր Սուրբ տաճարում տիրոջ աթոռը երկնքում է, նրա աշկերը տեսնում են, նրա արտևանքները քնում են մարդկանց որդիներին։ Տերը քնում է արդարին, բայց ամբարիշտին և անիրավություն սիրողին ատում է նրա անձը։ Տեսեք, երրորդ խոսքում այնքան լավ ասում, հիմունքը որ քանդվեն։ Խնդրում եմ էլի սխալ քայլերով ձեր հիմքերը մի քանդեք, սիրելիներս։ Մենք ունենք հիմքեր, որի վրա պետք է կանգնենք։ Եթե սկսում ես սխալ քայլեր անել, հիմքերը սկսում են քանդվել։ Գիտեք ինչքան Աստված ուշ, շատերին զգուշացնում, հեռու մնացեք շնությունից, հեռու մնացեք անառակություն, պիղծաջեր, հեռու մնացեք սուտ խոսալուց, մանավանդ իրար խաբելուց։ Բայց թե մարդուն Աստված կատակ անողի պես է երևում։ Սիրիս, նայի կատակը դանակ չդառնա։ Մենք մեր կատակը դանակ է դառնում։ Աստված կատակասեր Աստված չի։ Ուղղակի մեղ մասում, մենք մտածում ենք, դե լավ, մեկ անցավ, երկու անցավ, կանցնիկը գնա։ Աստված շատ հաճախ մեզ ամենից զգուշացնում է։ Զգուշացնում է, որ խելքի գանք, զգուշացնում է, որ զգուշ մնանք, ադե բայց ասել էր, Տերը քանի հոգու միջոցով ասել էր, տղուց հեռու մնա, այդ տղեն քոնը չի։ Բայց դե սիրում է, ի՞նչ անեմ։ Գիտեք ամենաշատը ովքեր են ինձ գրում։ Ամենաշատը ովքեր են գրում, մոտավորապես նույն բարերն է, հարյուրներ են գրում, եթե ոչ հազարներ, մոտավորապես նույն բարերն է. Ես մանկուց հավատացյալ եմ, ամուսնացել եմ աշխարհիկ տղայի հետ, արդեն 14 տարիա կամ 7 տարիա կամ 2 տարիա կամ 6 ամիսա կապ չունի, ամուսնացել եմ աշխարհիկ տղայի հետ, երեխեք ունեմ, գիշերները տուն չի գալիս, կամ գալիս է խմած, սիրած է պահում, ինչ անեմ, ոնց աղոթեմ, ուզում եմ բաժանվեմ, մեծ մասնագրում, բայց երեխեքիս խաթր չգիտեմ ինչ անեմ. Մեծ մասը է, սենց ոնց որ մասայական նույն հիվանդության մեջ են, բայց այն դեմից, որ հազար անգամ ասել են աշխարհիկ տղեկից հեռու մնա, այդ ժամանակ իրան Աստված կատականող էր երևում։ Հիմա որ եկել է դանակը հասելա ոսկորին, չգիտի ոնց հետ գա, ես էլ չգիտեմ ինչ խորհուրդ տամ։ Ինչ ասեմ, ասեմ բաժանվի ընտանիք քանդի, ասեմ մնա տառապի այդ մարդը, ինչ ասեմ ես այդ մարդուն։ Այն ժամանակ, որ Աստված ասում էր, իրան կատականող էր երևում։ Հիմա որ հասելա դանակը ոսկորին, նոր հիշել է Աստված իրան ինչ էր ասում։ Աստված շատ հաճախ խոսում է, մենք պետք է զգուշ լինենք։ Եֆանից ասում եմ, շատ մարդկանց եմ ասել տարբեր ձևերով, հեսա պատերազմ ասել եմ սկսելու, արդեն մի տարիա գոռում եմ, չես խոսում, ինչ կռիվ, ինչ բան, ես որ դարնա։ Գիտեք, հետաքրքիր մի բան ասեմ, երբ որ Հայաստանի կռիվը սկսեց, դրանից, տեսեք Աստված ոնց է զգուշացնում ու այնքան հետաքրքիր է իր մոտեցումը։ Երբ որ Հայաստանի կռիվը պիտի սկսեր, դրանից մի շաբաթ առաջ երևի, մի գուցե 10 օր առաջ, մի գուցե 3 օր, չեմ հիշում, բայց ոչ մի բան չկար, որ կռիվ ալինելու։ Մի հատ երազ եմ տեսնում, ես մեր դաչայում կանգնած եմ ու գլխիս վերևով ծամալյոտներ են, ինքնաթիռներ են գնում, սենց մասսայական գնում են, գիտեք ոնց, ոչ թե արագ-արագ, սենց գնում են, սենց ու բոմբեր ա տրակում, ռումբեր ա տրակում իրանց վրա։ Ու ես գոռում եմ պատերազմ, բայց իրանք նենց ոնց որ տարբեր դարաշրջաների սամալյոտներ են նային, հին, նոր, այսենց խառը սամալյոտներ են, ինքնաթիռներ։ Ու ես գոռում եմ պատերազմա, ժողովուրդ պատերազմա, ոչ մեկ շանտեղ չի դնում այ մարդ։ Գոռում եմ, որ գոռում ես վեճը չի մարդու, էլ այդ վիրավորական է, բայց հայերն ասում են շանտեղ չդրեցին։ Գիտեք ինչ, այնքան եղավ, մինչև մի հատ ինքնաթիռ ընկավ, ուղիղ դեմս, ընկավ դիմացս, վերևը խփեցին, ընկավ դիմացս, մխրճվեց հողի մեջ ու վառվում էր։ Ու շուռ եմ ասում, եկել ասում, տենում եք, որ պատերազմ է, նոր հավատացին։ Մի քանի օր հետո կռիվը սկսեց։ Անցել է կռվից արդեն տարի ու կես։ Փետրվարի 6-ին նշել եմ, այսօր նայեցի եփա ուղարկել, այդ քուրիկը երևի ստացած է, չեմ ուզում, չեմ տեսնում, բայց հնարավոր է ստեղ է։ Մեր քուրիկներից մեկը մի հատ ինձ նամակբանը, ձայնային է ուղարկել։ Հովիվ ջան, մի հատ սենց երազ եմ տեսել։
մենք կանգնած էինք, օդի մեջ լիքը ինքնաթիռ էր, ու ռուսական ասում է, ու պայթուններ ալինում օդի մեջ, այդ ինքնաթիռները խփում են իրար, սենց խառը բանա, ու ես ասում եմ, պատերազմա, պատերազմա, ոչ մեկ չի լսում, մեկ էլ մի հատ ինքնաթիռ եկավ, ընկավ դեմս. Գիտեք, ինքը որ պատմում էր, իմ, ես չգիտեմ գլխիս քանի մաս կապի, բայց բոլորը փշակը սենց եղավ երևի, մազերը սենց բիզ-բիզ կանգնեց, որովհետև ինքը անգիր պատմում է այն, ինչ ես որ տեսել եմ, բայց ես իրան չեմ պատմել. Գիտեք, իրան գրեց է, ասեցի, ուրեմն շատ շուտով, ստեղ կռիվ ալինելու, այս երկիրը կռվի մեջ ալնելու։